Սիրելիներս, ողջույն, ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք ու ինչպես միշտ ցանկանում եմ, որ դուք էլ լավ լինեք։ Դե ինչ, մենք արդեն տանն ենք, պատրաստվում ենք սուրճ խմենք, մառոժնի ուտենք, շորերը ցույց տանք ու հանսարկենք։ Ստե Էլենը սաները վերցրել է, ուզում է Լունայի սաները, եկեք մի հատ ցույց տամ, էլի։ Մի հատ նայեք էլի։ Էս սաները, նայ, վայրենի է, նայ, չի թողնում որ։ Ասում եք ցույց տվեք ձեր փիսիկին։ Հա, ցույց ենք տալի։ Օ, թողեց։ Հələ սրան նայ։ Եկալուց սաները ձեռից։ Միկոյի հոտ լավ է զգալու։ Միկոյի հոտը չգիտեմ, բայց ինքը շատ վայրենի աղջիկ է, մեր աղջիկը։ Լունա, ամոթ քեզ, Լունա։ Ոտը։ Հələ։ Էլեն դե հիմա Սամոյին։ Հիմա լու Միկոյին սաների, թող տենան ինչքան շատ է սիրում, որ սաներում են իրան։ Լունայք, Լունայք ինչ խելոք։ Էն վայրենին ու էսի։ Էլեն չոն սաղորը սաներում է։ Մեր փափուկին։ Ալունան էլ լողացրել է։ Մենք գնացինք խանութ եկանք, Ալունան ասում է լողացրել եմ։ Մի խոսքով, էսպես հիմա ես ձմերուկը հանել եմ, որ կտրեմ։ Արմենը իր մայկան փորձեց, սիրուն էր, չէ՞։ Բոլորը ասին լայք։ Հնդիր էր, հնդիր։ Հիմա ես կոֆեն եմ ահո։ Ու ինչ անենք, մառոժնի, ձմերուկ, հետո թան, հետո նոր շորերը ցույց կտամ։ Չէ, նա հանգստանք, հետո շորերին։ Այո։ Why just cut sugar? Ոսպ ոնց ուզում ես։ Գնաց։ Ահա, հələ նրան նայեք, հեսա կգա։ Լունա, արի։ Արի, որ դու էլ ուտես։ Հələ, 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 վայ, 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 իրան ինքը ուշացավ։ Գնա, գնա, քեզ էլ ա լցնում, վայրենի։ Ինքը մեր տան վայրենին է։ Ես կոֆեն արագ դնեմ։ Էլենը գրատինկան ա ողողում։ Արմը սուրճ։ Էլեն ջան, խալադիլնիկից մածունը դեր, մի հատ մածուն։ Մաշակ։ Հիմա նայ, ինչ ենք անում։ Չէ, չէ, դրանք չէ, թազա առած։ Նաոմի խանութից է դե, յա, Նյամ, նյամ։ Ահա, հիմա ստե պետք է լցնես նյամ, նյամ։ Նյամ, նյամ, դուռը չփակվավ։ Այ-այ-այ։ Այ-այ-այ, այդ շոքին։ Ça va, ça va. Ա, հեսա գտալ։ Հա։ À peu près, լցրու լավ կասեմ։ Շլող պինդ մածուն ա, ժողովուրդ։ Էս, էսի ա, ցույց տամ, որ մարդ ես ուզենաք, իմանաք, Carrefour-ից ենք առել։ Լցու։ Շատ լավ պինդ մածուն ա։ Երկու հատ կանենք, էսի կխմեն, որտեվ ավելի մեծ գրաֆինկա չունեմ։ Ուրիշ գրաֆինկա ունեմ, բայց ոչինչ։ Էլի։ Էլի։ Ա, լավ, всё։ Գթալը թող մեջը, որտեվ մեկ հեսա պետք է ճուկ, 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 ճուկ անենք։ Ահա։ Սառուցող ջուր։ Մեկը գիտես ինչ է բեր, այն սառուցնելը որ կա է խորոդում։ Մի քիչ ջուր անեմ, խառնեմ։ Մեկ էլ աղը։ Մեկ էլ աղը։ Սառուցնել կուզես, շուռ տուր ստեղ։ Ահա։ Էլի, սա շուռ, հետո կլցնենք, թազա կդնենք։ Սև աղանենք։ Գթալը փոքր է, ձեռներս մածունով վաղ ժողովուրդ։ Հետո կփորձենք իմանանք, պետք է էլի, թե չէ։ Եփենք։ Ինչ է։ Հա, սոված է եղել երևի։ Սա կերավ ասում։ Սառը ջուր կա էլի խալադիլնիկում, էլեն։ Ինչ է։ Սառույցները գցենք։ Կա։ Հա, բեր ոչինչ, էս սրա մեջ արդեն սա, բեր ստե լցնենք, էս սրա մեջ սառույց ջուր ա։ Ու ավելացնենք ստեղ, ահա։ Շատ, այդքանը բան արա, մի հատ թող այդ սառույցը լավ հալվի։ Ու մեկ էլ էս էլ գցի խալադիլնիկ, սուպեր։ Էսի կխմեն, կոֆեն, բաժակները ստեղ դուրս գլուխը, ստեղ կա կտունը չի, Ալյոնան ու ընկերուհին կիմանան, կխմեն, կլցնենք, չեն ուզի, չենք լցնի։ Սա աղը մի հատ փորձենք։ Մի քիչ էլ կբերես, ջուրից լցնենք։ Մի քիչ քչություն արեց։ Սա մի հատ ես աղը փորձեմ այդ ընթացքում։ Ույ-յոյ, աղը ընտիր ա։ Всё։ Այնքան լցրու, որ սառույցը փակի, մի քիչ խառնի լցրու, էսի մեր թանը, ժողովուրդ։ Եղավ։ Ձմերուկը կտրենք։ Voilà։ Je mélange. Հա, մի հատ լավ խառնի, թող որ բան անի։ Հետո ստե ջուր կլցնենք, կդնենք խորովը։ Ու ձմերուկը նորմալով կլեփով թողեմ, սենց խթխթ անենք ուտենք, թե պատարագաղով որ ուտում ենք։ Պատարագաղով։ Je sais pas. Ասել Ça, c'est plus rapide. Ça t'enlève pas. Plus rapide. Ոյ, en fait, ես ձմերուկ կտրողը ես չեմ մեր տան, բայց քանի որ հիմա ժողովուրդ շատ շոգ Արմենը առանց մայկա է, դրա համար ինքը չի գալի ձմերուկը կտրի, լավ կկտրենք։ Լավ, էլ կտրենք։ Օ, նայեք, молодец։ Всё։ Ոնց ես ասում դու։ Պրո։ Pas professionnel. Молодец. Je dis pas. Հելեն։ Այս մեկը մի քիչ չպրոֆեսիոնել եղավ։ Մի քիչ հոստ եղավ, բայց ոչինչ։ Լավ է, լավ է, լավ է։ Ժողովուրդ, մեր խանութի ձմերուկն ա։ Եթե մոտիկ եք ապրում, եկեք առեք, չեք փոշմանի, հատկապես որ եթե ես ընդեղ եմ, ձեր համար VIP ձմերուկ ընտրել կտամ։ Հա, եթե ծանոթ ա գալի կամ հայ, կանչում եմ, ասում եմ գնում ես, լավ ձմերուկը ընտրում ես, գալիս ես, կտրում ես, ոնց որ իմ համար լինի։ Ու ամենալավ ձմերուկով ճանապարհում ենք։ Հենպես որ։ Всё, Էլեն ջան, կարաս սենց տանել։ Հա, չէ, ջուրը լցրի՞ր։ Չէ, չէ, լցրի։ Non. Всё, ջուրն էլ լցնենք։ Մի հատ էլ խառնենք։ Ասի որտեղ են գթալով։ Են գթալով ես արեցի։ Ես արեցի։ Ես գթալով խառնենք։ Աղա ընտիր է ժողովուրդ։ Բաժակի մեջ թռավ։ Զգուշ բաժակի մեջ ա թռել, բայց ասա կեղտոտ չի, թանն ա թռել։ Մի քիչ շատ ենք լցրել ջուրը, թռավ։ Всё։ Մառոժնի ով կուտի։ Սա մառոժնի։ Non. Non, օքեյ։ Դե ձմերուկ ու թան։ Ահա, ինչքան սառույց կար գցել եմ։ Всё, մնում ա պատարագաղ տանենք, ֆուրշետ։ Հիմա գիտես արդեն։ Սենց, մի քիչ ամանը փոքր եմ վերցրել, սա լավ բան չստացվա։ Սա ամանը փոխենք Էլեն ջան, չէ։ Հեչ մը լավ բան չեղավ։ խորաման։ Ա, մենք ստեղ մուրճ ունենք։ Լողացել էի, էլի, թարմ կտրած է։ Okay, всё։ Ձեռքերս մաքուր է, ժողովուրդ։ Հանկարծ չասեք ձեռքերով, ձեռքերով նույնիսկ թաց է։ Բա մաքրի մի հատ, Սամ ջան։ Հիմա եմ ասում, մաքրի։ Pas du tout. Jamais trop tard. Ահա, всё։ Ձմերուկը եղավ։ Пожалуйста։ Սեղանը չենք սրբել։ Ամեն մի բան դնելուց մենք սեղան ենք սրբում։ Սամոն ասում է, մամա, սեղանը չենք սրբել։ Ասում եմ, հիմա սրբի։ Всё։ Ձմերուկը եղավ, կոֆեն եղավ, թանը եղավ։ Էս ինչ էր։ Այդ ինչ էիք անում, հա? Ինչ էին լսում։ Դա դու ձմերուկ չես ուտում, մենք ուտում ենք։ Դու թան չես խմում, մենք խմում ենք։ Խմում ենք, հակառակը, թան Սամոն շատ է սիրում։ Աղը լավ է։ Աղը ընտիր է, նայեք, իմ ջազվա, ֆիրմինի ջազվա ունեմ ես։ Ունեմ ջազվա, ժողովուրդ, բայց չի բռնում իմ պլիտային, որտեվ անդուկսիոն պլիտա է։ Պետք է պերեխադնիկ առնեմ։ Հələ որ սրանով յոլա ենք եփում։ Всё, մեզ ինչ ա մնում, պատարագ։ Տալես պատարագ, չէ, չէ։ Տալես։ Ափսը։ Ալյոնուշկա։ Սա ջուրը հանենք, որտեղ հեսա ջուր ենք ուզենալու, ես վստահ եմ։ Всё, ժողովուրդ, մենք գնում ենք սուրճը խմենք, ձմերուկն ուտենք, թանը ամբողջնենք, իսկ ձեզ թողում եմ նայեք մեր հայկական պարի դպրոցի գալա համերգի փոքրիկ անոնսը, նորից եմ կրկնում, եթե ապրում եք մոտակայքում, Լիոնում, կողքի քաղաքներում, ժողովուրդ, համեցեք, շատ հավես, համերգ ա մեզ սպասվում, հյուրերով իհարկե, անակնկալ հյուրեր են լինելու, այնպես որ բաց չթողեք։ Հայաստանի գույները։ Մովսիսյան պարախումբը նրբորեն համադրել է հայրենիքի կարոտը օտարության մեջ։ Հուլիսի 3-ին ժամը 19:00-ին սիրով հրավիրում ենք ձեզ տոնելու դպրոցի հինգամյակը։ Միջոցառումը էլ ավելի կշքեղացնեն Մարսելից ժամանած Երևան պարախումբը և Հայաստանից ժամանած Ծիածան երգչախումբը։ Տոմսերը ամրագրելու կամ հավելյալ տեղեկությունների համար զանգահարեք նշված հեռախոսահամարով, իսկ դպրոցի սաները ժպիտով և հայրենիքի գույներով կսպասեն ձեզ։ Հայաստանի գույները բեմադրություն, որտեղ հույզերը շնչում են, հույսերը ապրում, իսկ գույները խոսում միայն հայերեն։ Ժողովուրդ, միկրոֆոնով ենք խոսում, որովհետև, ինչ են ասում, մեր կլիմա աշխատում ա։ Հիմա նայեք, մեր շորերն ա, ու էլի ենք մի հատ բան առել, հենա նայեք, տոպրակի մեջ ա։ Երևում ա ձեզ, ժողովուրդ։ Փիսիկ ենք առել։ Ինքը տոպրակի մեծ սիրահար ա, միկրոֆոնով եմ խոսում, էն մի միկրոֆոնը փչացել ա, ցավոք։ Սկսում ենք իմ դեֆիլեից, հետո էլենչոյ, գնացի փոխվելու էլենչո։ Սպասեք, սենց խփենք։ Ահա։ Պրիոմ, պրիոմ։ Էս յուբկան ընտրեցի։ Ես սիրում եմ էս սենց պլիս յուբկան։ Էս բլուզկան ես ու Էլենը շատ հավանեցինք, չէ՞, սիրուն ա շատ։ Մեկ էլ էս բաբչկա բանցիկ տապչկեկը, Արմեն ասում է, «Սի տան տապչկա ա», բայց ոչ, Արմեն ջան, սա տան տապչկա չի, շատ սիրուն տապչկա ա։ Հիմա ժողովուրդ գրում եք, ասում եք, սիրուն ա տեսքս, սենց գնանք պարի գալահամերգին, թե ոչ։ Մեկ էլ, այսպես պայուսակ եմ վերցրել։ Շատ հարմար պայուսակ ա, ինքը ամենօրյա կարելի ա օգտագործել, էսի այնքանով ալա, որ մեջը լիքը ազատ տեղ կա։ Ես պատրաստ եմ։ Ով ա ինձ տանում։ Սիրունա։ Էլեն։ Հա։ Ահա։ Մեկ էլ էս նույն բլուզկայի կրեմվին եմ վերցրել։ Ինձ թվում է, որ պետք է հագնեմ։ Ինչ ես մտածում։ Հագնեմ։ Հագնեմ։ Հագնեմ, Էլենն ասում է հագի։ Էլենը շատ է սիրել այս բասանոշկաները, ինքն էլ էր ուզում առնել, բայց վիդեոյում երևում է, ոչինչ, Էլենի հետ ես ֆորմասիոն կանցկացնեմ, խոստացել եմ։ Տենակ ոնց է վազելու կրունկների վրա։ Ստե իհարկե կավելացնենք ոսկեգույն աքսեսուարներ, մի քանի հատ զարդ, ու շատ սիրուն։ Տաշի! Okay, գնացի փոխվեմ։ Ահա, էս էլ կրեմվին ա։ Դու կրեմվին չտեսար, չէ՞, հագած։ Սիրուն ա, չէ՞։ Նուրբ գույն ունի։ Ճիշտ է, երևի էս սրա հետ այդքան կարող է չի բռնում, բռնում է։ Սևի հետ ավելի կսազի, սև ու այդ գույնը, բայց երկուսն էլ սիրուն ա։ Մեջքի մասը ցույց չտվեցի, մեջքը սենց ա։ Ահա։ Ինքը հարմար բլուզկա է, ժողովուրդ, իրոք սենց ազատ է շարժվում, սխմած է, բայց միաժամանակ ազատ է։ Ինձ էդի ա դուր գալի, որ սենց լարված չես, էլի, որ վայ ես ուսդ կթռնի, վայ ընդ կծռվի, անենց որ ինքը այս կողքերը փորիկներ ունի ու բավականին երկար է։ Ես ուղղակի մեջն եմ դրել, եթե ուզում եք վրեն կարակ դնեք ու սենց սիրուն փորիկներ ալնում։ Մի խոսքով, էսի իմ փոքրիկ շոպինգը, Արմենին վերցինք այն կոշիկները, որ տեսաք, բայց մի րոպե ցույց տամ, որտեվ էսի ուրիշ վլոգ ա, կարող ա ժողովուրդը նոր ա միանում մեր ալիքին։ Ահա, էսի Արմենի բռնում ա բլուզկիս հետ, կտաս հագնեմ։ Էսի Արմենի կոշիկները, բլուզկան մայկան արդեն կախել եմ, շատ սիրուն ա, նոր կոլեկցիայից էր, զեղչով չենք առել։ Вообще մենք զեղչով ոչ մի բան չենք առել։ Էլեն չոնա իր շորերը, լավ, ոնց որ զեղչված գտել առել։ Հեսա ինքն ա ցույց տալիս, սպասեք, գնամ փոխվեմ կամ անցնի Էլենը։ Ժողովուրդ, քանի որ մեր Էլենչոն մի քիչ ամաչկոտ ա, ասեց կլինի, ես չհագնեմ, ուղղակի ցույց տամ, ասեցի կլինի։ Ok. Հիմա ցույց տանք մի հատ, comment on dit déjà? Մայկա։ Մայկա, սև, Սև գույնի սովորական մայկա։ Monoprix, vous connaissez? Monoprix-ից ա առել, լավ խանութ ա։ Monoprix-ն Կազինոյի ֆիլիալն ա։ Կազինոն ու Monoprix-ն նույն ազգից են մի խոսքով։ Քանի տոկոս ա։ 50. 50% զեղչով ա առել, ինչքան էր գինը, ես իմ օնքը չասեցի։ Ո, սովո, այսինքն ավելի էժան ես առել։ 13, այս նույնից է։ Ah non. 13 եվրոն 50% զեղչով։ 7,58 եվրո։ 7,58 եվրո։ Այ, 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 եկել ես դու էլ դեֆիլե ցույց տաս, էլե նայեք, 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 ինչ վայրենի։ Ահա։ Հետո մի հատ յուբկա, Դերիա, հա։ Դերիա, յուբկա, ouais. Ահա, երկար սպիտակ դերիա։ Այստեղ բացած է։ Պրարեխ։ Երկու կողմից է, չէ՞, հենա, երկու կողմից է, պրարեխ է երկու։ Լունա, խելոք, երկու կողմից պրարեխ ունի։ Ահա, էդ էլ ա զեղչով առել։ 50%։ C'est bien. 50% էր սա։ Կարծեմ կարմիրը 50% է, չէ՞, զեղչը։ Հա, էլի 50% զեղչով առել։ Ի դեպ ես յուբշկայով եմ Գերմանիայից առած։ Տունն եմ հագնում։ Էլի դերիա, դերիա։ Օ, էսի սիրուն ա։ Աղջի! Էսի շատ սիրուն ա Էլեն։ Վաու։ Փորիկներով վերևը։ Մանիֆայկա։ Սրա սպիտակը չկար։ Non. Չէ, ափսոս։ Սպիտակը սիրուն կլիներ։ Սևն էլ ա սիրուն, բայց սպիտակն էլ սիրուն կլիներ։ Էսի 55 եվրո է, 56 եվրո, À peu près 33, 33 euros. 33 եվրո է մոտավորապես տվել։ Մեկ էլ ստեղ էլ բան ունի Pour la plage, պլաժի համար։ շորտիկ։ Շորտիկը։ Շորտիկ number 1, շորտիկ number 2։ Ահա։ Այս շորտիկի գույնը շատ սիրուն է։ Լավն է։ Շնորհավոր ելնի։ Առողջ հագնես, լավ-լավ տեղեր հագնես։ Ահա, ժողովուրդ, էս էլ մեր, որ ասում ա, դեֆիլեն։ Դեֆիլեն մենակ ես արեցի, հելը սրան նայեք մի հատ։ Հələ ստե նայեք, մի հատ լես վայրենին նայեք։ Գազան ա։ Հələ, հələ սրան նայեք մի հատ։ Իրանք տոպրակի մանյակ են, տոպրակի գիժ են։ Գիտեք, այնքան է սեղանի վրա դրե, ուտում այլ են։ Բայց էլ են վախենում ա ձեռը մտցնի։ Գիտեք, իրանք հələ բռնի էլ են ջան։ Ինչի ա սեղանի վրա, որտեվ ներքևն էր գետիններ, էն էլ էն մեծ փիսոն չէր թողում։ Աղջի! Վեյ! Էն մեծ փիսոն չէր թողում, ստիպված հանինք սեղանին, որ խելոք մենակով իբրև թե պարկի, էլի։ Ուզում է փագի։ Ուզում է ծածկի իրան։ Լունիկ։ Լունիսկա։ Bonjour։ Աղջի, վայրենի։ Всё, պարկավ։ Ահա, ժողովուրդ, մենք այսքանով մեր վլոգը ավարտենք, Էլենը իր շորիկները ծալի։ Իրականում այսօր ուզում ենք ես ու Էլենը էկլեր պատրաստեինք։ Ես էի ուզում։ Էկլերի սովորացնեի, ոնց որ ինքն էլ սովորի թխել, քանի որ սիրում եք, դու էլ Սամոն էլ սիրում եք էկլեր։ Սամոն շատ ա սիրում, ասեմ իմանաս։ Շատ-շատ։ Ասում ա, հա, հա։ Ասեց, հա, հա, չէ՞։ Համ տոս են Սամուել։ Բայց ոչինչ, մի քիչ հովեր ընկնի նոր։ Վաղը տեսնենք, վաղը միգուցե միասին խոհանոցի պոլկաները դասավորենք, ձեզի մոտիվացնեմ։ Հա, տեսել եմ, չէ, չի ճանկռի։ Միգուցե իրար հետ մի բան էլ պատրաստենք, Արմենին եմ խոստացել, մի բան թխեմ իրա համար, որտեվ ինչքան էլ խանութից բուլկի բան ենք առնում, ամեն դեպքում ինքը սիրում ա տան թխած թխվածքը։ Սոված ես, տղես։ Սոված ա։ Okay։ TikTok-ա նայում, ասում եմ, մենակ ուտելիք են ցույց տալի։ Հեսա հելնենք, տենենք ինչ ենք ուտում, սարքենք մի բան։ Դե լավ, ժողովուրդ, շատ շնորհակալություն, որ դիտեցիք, շնորհակալություն, որ բաժանորդագրվում եք։ Հուսով եմ, մեր փոքրիկ մինի վլոգը հետաքրքիր ստացվեց։ Հաջողություն։ Հաջողություն։